Հայոց ցեղասպանության 101-րդ տարելիցին Լոս Անջելեսի հայ համայնքը բազմահազարանոց ցույց է կազմակերպել։ Քայլարշավը մեկնարկել է Little Armenia շրջանից, երթին միացել է նաև կոնգրեսական Ադամ Շիֆը։ Մասնակիցներն ամերիկյան ղեկավարությունից պահանջել են ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Այնուհետև դատապարտող մեծ ցույց է կազմակերպվել Լոս Անջելեսում Թուրքիայի հյուպատոսության առաջ։ Կոչ անել բոլոր աշխարհին, որ մենք կանք, մենք վերապրողներ ենք եւ ցույց տալ, որ Թուրքիան Ադրբայջանը ձախողել է։ Իրենք մեզ ենթարկեցի ցեղասպանության, բայց մենք ունեցանք վերացնուն։ Ապրիլ 24-ին համահայկական արշավին միացել է նաև Նյու Յորքի հայությունը։ Համայնքի հազարավոր անդամներ ավանդույթին հավատարիմ մնալով հավաքվել են Times Square հրապարակում։ Հանավաքի ընթացքում ելույթ են ունեցել ամերիկացի կոնգրեսականներ։ But I think it was important for so many people to be here today also. Այս հանրահավաքը կարևոր է հատկապես Արցախյան հակամարտության համար Ադրբեջանի ագրեսիայի դիմակայելու տեսանկյունից։ Կարծում եմ Միացյալ Նահանգները պետք է շատ խիստ վերաբերվի Ադրբեջանի եւ ճանաչի Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Նյու Յորքի հանրահավաքին մասնակցել են նաեւ թուրք մտավորականներ, պատմաբաններ, նրանք եւս Թուրքիայի կառավարությունը կոչեն արել առերեսվել պատմությանն ու ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Վարդան Գալստյան, ժամերատվական։